Ասեք։ Եվ քանի որ դատախազը նշում է, որ ըստ էության գլխավոր դատախազը Արթուր Դավթյանը դիմել է Սահմանադրական դատարան վերավորական եւ այլի մասով եւ նշում է, որ այն դեպքում, եթե ՍԴ-ն ճանաչի հակասահմանադրական նշված օրենքները, ստացվում է նորից քրեական հետապնդում կսկսվի։ Եվ հարցը իրանք այդպես են մտածում, թող այդպես մտածեն։ Իսկ դուք ինչպես եք մտածում։ Իրանք կարող են նույնիսկ սպասեն սահմանադրական դատարանի որոշման, հիմա նորից սկսեն 301 կոդվածով քրեական հետապնդում։ Մենք 2.5 տարի արդեն, եթե արդեն համարը 3 տարի կլինի շուտով, հարձանագրում ենք, որ 301 կոդվածը կիրառության և որոշակիության խնդիրներով։ Հետադարձության խնդիրը կա և որոշակիության խնդիրը կա։ 2.5 տարուց ավել, այսինքն դատախազին մենք միջնորդ ներկայացրել ենք, հիմա կարող ես խալասեմ կամ 18-ի ամենավերջում կամ 19 թվականի սկզբին, միջնորդելը որպեսզի դատախազը դիմի եւ սահմանադրական դատարանի կարծիքը ստանա 301 կոդվածի վերաբերյալ դեռևս նախագծյան փուլում, այսինքն դեռևս գործը դառնում չէր, դեռևս գործը չէր ներկայացված, դեռևս այսքան մարդ կա, որպես դատակոչի ոչ չէր, դեռևս այսքան միստ չեն ունեցել գործընկերներից մեկը, ասես ձեզ բոլորին առաջարկեմ, սկսեք հետաքննություն լինել ողական, ինչքան գումար է, ես հենց գումարն եմ գնում, չեմ ասում ապօրինի կալանավորում, մարդուն 137 օր կալանքի տակ պահելու մասին, ինչքան գումար պետությունը ծախսել, ինչքան գումար է հասարակությունը ծախսել, ու բոլորը ամեն շաբաթ այստեղ, մենք ամեն շաբաթ այստեղ ենք, քրեական գործընթաց, քրեադատավարական գործընթաց իրականացնելու համար, որը ի սկզբանե բոլորին պարզել, որ ապօրինի է, հիմա թող դիմեն սահմանադրական դատարան, շուտով դիմել են սահմանադրական դատարան, ստանանք որոշումը, վերավորակման որևէ առուցակարգ չկա, նոր մեղադրանք առաջադրելու որևէ հիմք չկա։ Ուղղակի հատ փոքր փաստել ասեմ, 309 հոդվածով են, որ ասում են դիտակցած, դրա վաղեմությունը նաև անցել է վաղուց, եւ դա է պատճառը, ինչի ասենք եթե Ռոբերտ Քոչարյանին չարգեմ, մնացած անձանց 309-ը չեն առաջադրել, նաև այն է պատճառը, ինչի երբոր նիստի ժամանակ քննարկում է տեղի ունենում, մեղադրու դատախազը ասում է, թե 309-ի խնդիր չկա, 301-ի խնդիր կա։ Հետևաբար ամեն գնով հենց անձին դատապարտելու ինչ որ էս մոլուցքը ինքնին հակաիրավական, հակամարտկային և հակասահմանադրական է։ Մարդու ամեղության կանխավարկածը որպես մարդու կարևորագույն իրավունքներից մեկ պետք է վերջապես ընկալենք։ Այսինքն մենք ուրեմն ցավոտեմ, այսինքն մոտեցումը, որ ունենք հանցագործ մեր հրավացի տեխնիկական խնդիրը ընդունելի չի։ Ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրեմ։ Սա տեխնիկական խնդիր չի, որ հոդվածը վատն էր, բայց այնտեղ զառան աղել, ոչ։ Դրա համար օգտագործում է արդարացվածի կարգավիճակ, այսինքն չկա հանցագործություն, չկա որևէ արարք, որը Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն կհամարի հանցագործություն։ Սա շատ կարևոր է, որպեսզի բոլորս ֆիքսենք, սա տեխնիկական խնդիր չի։ Դատախազությունը շարունակում է սա դիտել տեխնիկական խնդրի շրջանակներում, եւ ցավոք սրտի դա է մեր երկրի խնդիրը, որը չի թողնում զարգանա։ Այսինքն դատախազությունը պետք է նույնպես առաջնորդվի ամեղության կանխավարկածով, դատախազությունը պետք է նույնպես առաջնորդվի, որ անձը անմեղ է, քանի մեղավորություն ապա դուք չեք։ Պարոն Օրբելյան, հիմա դուք ինչ ասեք։